Բարև ձեզ, հարգելի հայրենակիցներ, չորեքշաբթի է հերթական հաղորդումը։ Ինչպես գիտեք, Հայաստանում գնում է Հայաստան Սփյուռք խորհրդաժողովի բազմահազար մասնակիցներով, հիմնականում ավելի շատ Սփյուռքից ժամանած։ Մեր պատվիրակությունը, այսինքն որը ձեզ հետ խոսել է, դռնեդուռ է, այսինքն նայում է, լսում է, և երեք Սողոմոնյան Լևոնը զանգահարեց, այսօր էլ կփորձեմ, որտեղ այսօր վերջի օրն է, անցկես, երբ որ գնա դատարը, կփորձեմ զանգարել, տեսնեմ ինչ եղավ վերջի օրը, բայց մինչև այդ ձեռքիս տակ ունեմ երկու զեկույց, կամ ոչ թե զեկույց, այլ ջրածեցություն, ելույթներ, որոնք կատարվել են այդ հանդիպման ժամանակ, և նրբորեն պետք է նայել այդ ելույթների հետևում, ինչ է կատարվում, ովքեր են սրանք, որ ելույթ են ունենում Հայաստան Սփյուռքում, և տեսնենք ինչ են խոսում, որովհետև մենք այնտեղ չենք, բայց իրանց խոսքը մեր ձեռքին է, հո կարող ենք լսել, թե ինչ է խոսում, ինչ են խոսում։ Ուրեմն Հայաստան Սփյուռք այս խորհրդաժողովը հանկարծ չգիտես ինչու վերածվել է Սովետական Հայաստան, Մոսկվա կառավարման կառույցի, սա գիտեք փոխաբերական եմ ասում, ինչպես Սովետական Հայաստանը Մոսկվան էր թելադրում, թե ինքը ինչ պիտի անի, ինչը սխալ է անում և այլն, այսինքն անկախ չէր, հիմա Հայաստանը, որ անկախ է, ընկնում է մի այլ թելադրողների ձեռքը, նորից մեկը Մոսկվայից է թելադրում, ձեռքից տակ է, մեկն էլ կամ օտար տեղից է թելադրում, և մեկն էլ Սփյուռքից է թելադրում, այսինքն Հայաստանի անկախությունը այս 15 տարվա, կարծեք թե ինչ առաջացրեց, որ Հայաստան պետության և այդ ամբողջ համակարգի վրա երկու թելադրող ավելանա արդեն, պետականը, պուծինականը չեմ ասում ինչ է կատարում, այդ կատարում բանի մեջում, իրենց SNG-ի մեջում, անկախ պետությունների միության մեջում, բայց ավելացել է երկու հատ, մեկը հասարակական ինչ-որ աշխատողներ են, որոնք ապրում են Հայաստանից դուրս, թելադրում են, թե ինչ պիտի անի, և Սփյուռքից մեկը, որը այսպես պետք է լա, և Հայաստանը ոչ ինֆորմացիա, որ հավակելա խորհրդաժողովի այսօր Հայաստան Սփյուռք, ինքը ուզում է լսի, որպես գերագույն իշխանություն, հայ ազգային պետականության գերագույն իշխանություն, լսեն այնտեղ, թե Սփյուռքում ինչ է կատարվում հայ ազգի հետ, ինչպես կարելի է այնպես անել, որ Հայաստանը չվնասվի այդ հարաբերություններում, շահի այդ հարաբերություններում, ինչ լուր, ինչ ծրագրեր են բերել այս մարդիկ, որոնք ապրում են Սփյուռքում և աշխատում են այնտեղ, ինչ են բերել առաջարկելու, որ ահա մենք այսպիսի մի ծրագրային տուփ ունենք, որի մեջ առաջարկում ենք մեր այս համագործակցության մեջ, այսպես են պետքա պահվի և դրությունը այսպես պետքա լինի, համեցեք, նայեք, ուսումնասիրեք, բայց եկել են մարդիկ, որոնք ամբիոնից խոսում են, ժամանակ են ծախսում բաներ, ու Հայաստանին ասում են, թե սես պտի անեք, թես պտի անեք, զարմանալի բան է Հայաստանի կարգավիճակը սկսած առաջի հանրապետությունից հետո, անկախությունից հետո, ով հասնում է գլխին փետով խփում է, հիմա ասենք Մոսկվան էր կառավարում բոլշևիկների ժամանակ, այնքան արեցին գնալ, հիմա հայտնվել են ուրիշ կառավարիչներ, որոնք տեղը մենք չգիտենք, իրենք չեն երևում, աներևույթ են, բայց մենք է տենց Հայաստանին, դրսես պիտի անես, նես պիտի անես, սնս չիլի բան, և Սփյուռքից գնացել հասել են ընտեղ, հիմա ես կկարդամ այդ կառավարիչներից մեկի ելույթը, պարզապես իմ ասածը դուք տեսեք, նա առաջարկություն է տարել, թե գնացել այնտեղ սովորացնի, թե ինչպես պետք է հողը վարեն, ինչպես պիտի անեն, մամուլը ոնց պիտի աշխատի և այլը, այսինքն մի հատ կառավարիչ է գնացել այստեղից,
որը ընտրված չէր ժողովրդի կողմից, անծանոթ է բոլորին, բայց ելույթը ձեռս է, եւ այս ելույթը, որի իրեն հատուկ ուրեմն մեխանիզմներ են աշխատում, որ այս ելույթները դուրս գան։ Ասում են այս ելույթը լսելիս Ռոբերտ Քոչարյանը ցած արծվային աչքերով նայել այս մարդու վրա, բայց ոչինչ չի պատասխանել, չգիտեմ։ Ասում են, որ նա ինչ որ մտահոգ էր այս իրիսկ ստեղծած Հայաստան սփյուռք խորհրդաժողովի նման խաժամուժից, տեսնենք հետագայում ինչ դիրք կբռնի։ Արդյոք այս դուքյանը պետք է փակել, այս թանգարժեք դուքյանը, որի միջոցով մտնում են մարդիկ, որոնք արժեքներ չունեն, և ընդհանրապես ոչ թե բերում են կոնկրետ գործողությունների ծրագիր, որը գալիս է գիտնականի նման, մտածած, փորձից, արդյունքից, հետևանքից, այլ ինչ որ սովետական միության պալիտբյուրոյի ելույթներ, դրած ծնոտներով, այդպես չի լինի, չէ՞։ Եթե Ռոբերտ Քոչարյանը կամ Հայաստանի իշխանությունները հույսները դրել են, որ Սփյուռքից գքան ինչ որ բաներ, որոնք որ գբերեն, այսինքն Սփյուռքից գբերեն, ոչ թե գքան Հայաստանի վրա, ասես պետք է անես, երբ այդ սփյուռքյան գործիչները սփյուռքյան պետական համակարգերում նույնիսկ չկան, գոնե ասենք ամերիկյան կառավարման համակարգերում գտնվող հայեր, որոնք գիտեն տնտեսություն, իրավաբանություն եւ այլն, ամերիկյան որոշ ծրագրեր, որոնք մշակվել են արդեն եւ կյանքում տվել են իրանց, ցույց են տվել կենսունակությունը, բայց իրանք, քանի որ սփյուռքային օգտվելով սրանց, ասում են, նեք մեր հետ բերել ենք, ասենք, քաղաքաշինության այս ձևը, ոնց է ընտրվում սա, էսի ոնց է ջուրը, ոնց է աշխատում գազը, ոնց է աշխատում, ինչ հարկեր ենք դնում, ինչ ենք անում Հայաստանի, ասես մի բան չկա մեջտեղը, ինչ որ անհայտ մի հատ գործիչ, որը խզբզող է կամ երկու բառ գիտի հայերեն, ամերիկյան կյանքի մեջ չի էլ մասնակցել կամ միտք էլ չունի հասկանալու ամերիկյան, ասենք, քաղաքակրթությունը, որ բերի սեղանի վրա շարի բացատրի Հայաստանի իշխանությունների, որ այս այն ինչ որ դուք հնարում եք, այստեղ մի հատ լավ նայեք, գուցե արդեն հնարված է, բռնեք պատրաստի գործերը, կատարելով գնացեք, թե չէ խորհրդարան եք աշխատացնում հեծանիվ հնարելու համար, ասենք պետության հարաբերությունները հողի հետ, սեփականաշնոր, սեփականատիրոջ հետ եւ այլն, այս հարցերը սա ամերիկայում դրած առավելությունը մեր նա է, որ մենք ազգային պետություն ենք, ամերիկան ազգային պետություն չի, դրա համար ինքը իրեն կոչում է ամերիկյան ազգ, բայց իրա մեջ ունի մի ամբողջ ռասայական փունջ, հետեւաբար մենք ավելի կազմակերպված ենք այս առումով, խոսք կհասկանանք, այս բաները տեղի չունենում։ Ես հիմա կկարդամ թե մեկի խոսքերը, հլը տեսնեմ ով է, էսի որտեղեցի վերջի պայն եմ վերցրել ձեռս, ուրեմն Թեքյան մշակութային միության կենտրոնական վարչության փոխնախագահ Երվանդ Ազատյանի խոսքը Հայաստան Սփյուռք համաժողովին, մշակութային միությունը, հիշեք, այսինքն Սփյուռքի վիճակը, մշակույթի, Հայաստանի վիճակը, մշակույթի, դրանց ներգործությունը մեկը մյուսի վրա եւ այլն, ասենք թե դրա շուրջը գոնե խոսակցություն ունի, բայց տեսեք պոլիտբյուրո է սա, ոնց որ խոսքը, օրինակ գնում եմ, Մեծահարկ Տիար, Ռոբերտ Քոչարյան, Տիար, Արկադի Ղուկասյան, հոգևոր հայրեր, պետական հայրեր եւ ժողովական հայրեր, այս նախադասությունները, որը արդեն դրվեց գլխի վրա, սա ասում է, որ արդեն հետևից է գալու այս մարդը, ինչ արժանակում Մեծահարկ Տիար, Ռոբերտ Քոչարյան, Ռոբերտ Քոչարյանը մի հատ հասարակ հայ է, եւ պետք չի ստեղծել պաշտամունք, երբ որ ժողովուրդի եւ Ռոբերտի մեջ հակասություն կա, եւ ես խոսքերը ավելի եմ վատացնում, Տիար, Արկադի Ղուկասյան, ի՞նչ Տիար, մի հատ պետք ասես, հարգելի հայրենակիցներ, ծաղել հայ են, ու սկսես խոսքը, Տիար, հոգևոր հայրեր, պետական հայ, հասկանում եք այս ձևը,
ես մուսուլմանական ձևը, որ պաշտոնյային բարձացնում է, ես ձևը հայությունը պետք է քցի են կոմ, որտեղ սա սրտառուջ խոսք չի։ Վերջացավ։ Տեսնենք ինչ ասում։ Հայաստան սփյուռք, երրորդ հավաքը սահմանված է որակական նոր առաջընթաց արձանագրելու հայ ժողովրդի երկու տարանջատ հատվածներու միջև, որովհետև առանց այդ հատվածներուն համագործակցության և փոխադաս ներգործության անհավատալիորեն պիտի դժվարանա մեր մայր հայրենիքին վերակառուցումն ու վերականգնումը։ Օթի մեջ ասած անիմաստ խոսքեր։ Լոլո, ոմանգուցե անիրատես ակնկալություններով թերահավատ պիտի վերադառնան այս հանդիպումներեն, փոխադաս ծանոթացում են անթին անմիջապես արդյունքներ չտեսնելով։ Սակայն այդ ծանոթացումներին իսկ նախաքայլն են ակնկալած առաջընթացին, որովհետև անկախություն են 15 տարիներ ետ տակավին սփյուռքը լիովին չի ճաշնար Հայաստանը։ Եվ փոխադարձաբար, ավելին, սփյուռք և Հայաստան հավաքաբար դեռ կարիք ունեն ճանչնալու ամբողջական տարողությունը մեր դիմագրաված սուրճ ու ծանր խնդիրներին։ Բոլշետ նորից կնքեցինք։ Լոլո, այն ինչ որ գիտենք բոլորս, նորից ժամանակ է հետում։ Այս տարվան հավաքին գլխավոր խնդիրը մեր հայրենիքին գյուղական շրջաններուն զարգացման հարցն է։ Միայն լուսավոր և շենշող Երևանը դիտելով կարելի չէ խորաչափել մեր ամբողջ երկրին տնտեսական և ընկերային առաջընթացը։ Ընդհակառակը կարելի է միայն թյուրը թերի պատկերացում ունենալ այդ առաջընթացին մասին, որովհետև այնքան հակասություն գոյություն ունի Երևանի շինարարական թափին և շրջաններուն ամայացման տխուր պատկերին միջև։ Տեսակ ուր մտավարտեն։ Նախ ինչ իրավունք ունես դու մեր ես ասում, մեր հայրենիքին, և հայրենիքի նկատմամբ այսպիսի մոտեցում ես ցույց տալ։ Կամ դու ով ես, որ քիթդ կոխես ըստեղ մշակութային, երբ որ հլը հարցերը չկա մշակութային, մտել բոլշևիկյան ելույթ ա ունենում, կոմունիստական, այսինքն բաներ, որոնք բամբասանքով մեզ են հասնում, այս մարդը տարել ա խորհրդաժողովի ժամանակ ամրակցումը հասարակական կարծիքի հետ, այնինչ որ մենք լսում ենք գյուղական վայրերում սենց քանդում են, շինում են և այլն, էս էլ ա պրոպագանդայի տակ, բայց մշակույթը թողել ա, գնացել այդ խորհրդաժողովին, ինչ ա խոսում։ Ու նաև կարելի չէ միայն առևտրով և զբոսաշրջիկությամբ կերտել երկրի մը տնտեսական ապագան, մշակութային գործի չէ, բայց նաև էլ տեսեք ինչ էլ գիտի։ Համապարփակ և առողջ տնտեսություն մը պետք է հիմնված ըլլա տվյալ երկրին բնական հարստությանս և ժողովրդի գիտական մակարդակին վրա և ապահովե արտացումի վստահելի հնարավորություններ։ Տեսեք ինչ օրն ենք ընկել։ Քաղաքական ազդակներ իրենց լուրջ կշիռը ունին մեր հարցերու լուծման մեջ, սակայն այդ ազդակները հաճախ կմնան մեր տարողությունեն անդին, ինչ որ սակայն մեր տարողության մեջ է մեր ժողովրդի տարբեր հատվածների միասնականության ստեղծումն է, և ավելին, այդ հատվածներու հնարավորությանը սխոհեմ օգտագործումն ու զորաշարժը ենթարկվում է, այս հավաքները հետևաբար նշանակալից են այդ իմաստով, այստեղ պետք է կանգնեմ և Ռոբերտ Քոչյանին գլխին զում բերեմ։ Էսի լսում ես, չէ՞, մեծահար կիար Ռոբերտ Քոչարյան, ասում ես հլը սպասի ես մարդուն, կանգնիլը, ես որ խոսացիր, չէ՞, սպասի, դե իմը պասապուս էտ հավակիստիր, կանգնի, այ իշխանություն եսը, մինչև ես միասնության կոչերը, զորաշարժը և այլը, որ ասում ես, դու Թեկյան մշակութային միության կենտրոնական վարչության փոխնախագահներ, չէ, ասում հա, ռամկավար ազատական կուսակցություն ես, չէ, ներկայացնում, ասում հա, օքե, դե հիմա կետա սպյուրկ, չորորդ համագումարին գկաս ես խորհրդաժողովին, եկող տարի ենք անելու քու համար, որտև քեզ ընդհատել եմ, և այդ երեք կուսակցությունները իրար հետ միացած, մի պատվիրակով գկակ, ստեղ խոսելու ինչ ուզում են, մի պատվիրակով գկակ, եղավ, դե հիմա ինչի գնա, մենք ուզում ենք այսենց մի հատ Ռոբերտ Քոչարյան, որ ես խոսակցությունները, երբ գալիս է ինքը ճահիճից, անապատից ա խոսում, ես մարդը, դուք
չսարքեցիք սփյուրքը միասնական, ընկեր Ազատյան, դուք քայքայել սփյուրքը բոլոր ժամանակներում, հիմա գնացել դաս ես տալի Հայաստանին, ինչ որ միասնության մասին խոսքեր ես խոսում, եւ իշխանությունները Հայաստանի միած այսպիսի խնդիր պետք է դնեին, ոչ թե գյուղատնտեսության։ Երեք անգամ ժողովանցը, մենք սփյուրքի հետ խոսում ենք հազարաձայնով, ձեր հազար ձայներն եք լսում, ամեն մեկը մյուսին տարբեր կուկուի ձեներ եք անում, մենք չգիտենք սփյուրքն ով է, դուք էլ չգիտեք, թե դուք ով եք, դուք չեք ներկայանում հայի ձայնով, դուք ներկայանում եք լրտեսի ձայնով, քանդիչի ձայնով, աղանդի ձայնով, կրոնական քայլերով, տո ամեն ինչով եք ներկայանում, մենք չենք հասկանում դուք ում եք ծառայում, հենց տենց իշխանությունները սենց ում եք ծառայում դուք, վերջո բացեք ձեր քարտերը, ասեք ես այսինչ կազմակերպության գաղտնի անդամ եմ, ես այս կազմակերպության անդամ եմ, հետո ասեք որ հանգիստ, հարգելի իշխանություններ, մեր դրությունը նենց են, որ մենք չենք կարող չլինել այդպիսի անդամներ, հետևաբար մենք գտնվում ենք քաղաքականության մեջ եւ այն ջոյն հանգույցներն ենք, որոնք այդ կազմակերպություններով միացած ենք հայկական իրադարձություններին, հետևաբար քանի որ հայ ենք խոստովանում ենք, որտեղ օտանները ուրիշ ձև չունեն, մեր միջոցով պիտի ջոյն լինեն հասարակական, քաղաքական, տնտեսական բոլոր ակաժներին եւ խոսքին, հասկացաք, սփյուրքը հայերը պիտի խոստովանեն, որ իրանք երկար տարիներ ժամանակ կորցելով պատմական Հայաստանը, հայտնվելով ծանր կյանքի պայմաններում, որը թելադրում է արդեն ինչ ասես անես արդարացի է, այդպես է կյանքը, հայտնվել են այնպիսի տեղեր, որովհետև ճանապարհը տանումեր են եւ ծառայության են մտել այնպիսի կազմակերպություններին, որոնց հետաքրքրում է հայկական իրականությունը, եւ կապող օղակներն ենք մենք, դրա համար այսօր մի հատ սենց են անում, մենք մեզ գցում ենք Հայաստան, տենանք ինչ է անում, ինչ է խոսում, որ հետո զեկուցենք, որ այսպես է, եւ նրանք համապատասխան միջոցներով մարդու իրավունքի, խոսքի ազատության, ճանապարհորդելու, օդի մաքրության, եսիմ ինչի, այս միջազգային լծակներով համապատասխան ուղումներ մտցնեն հայկական ճակերտների մեջ, քաղաքական ընթացքի մեջ, եւ ես ա մեր գործը։ Հիմա Քոչարյան, դու այդ հասկանում ես ինչ որ ասեցի, թե չէ, թե էլ նոր պիտի հասկանա, լավ ասենք հասկանում ես, չես կարող մարտահրավերես, որովհետեւ քեզ ձեզ իշխանություններին ցույց են տալի դոլարի ծայրը, որը երբեք չի գալի ձեր մոտ, եթե դուք հույս ունեք, որ սփյուրքը հայերը պիտի Հայաստանը պահեն փողով, գոնե բյուջետի կեսը տան, նրանց ամբողջ գոյությունը եւ խնդիրը այդ կազմակերպությունների կողմից Հայաստանի տնտեսությունը կասեցնելն է, նախ առաջինը պիտի հասկանալ դա, բայց խոսել հայրենասիրությունից, միասնությունից, ցեղի այրունից, նժդեհից, հետո հայ դատից, ոսկորների գեներից, այրուն հավաքել, ասես լավ բաների մասին պիտի խոսեն, բայց որտենում ես բոլորը խոսում ա ու հանկարծ կարգը տեղից չի շարժվում, չես նայում, ախր սա չի համապատասխանում իրականությանը, նայում ես անիվների մեջ փայտ ա դրած, հարգելի Հայաստանի իշխանություններ, եւ արագ պիտի կողնորոշվենք սփյուրքին, եթե սփյուրքը ինքը իրան տիրություն չի արել, չի կազմակերպել, ինչու, որովհետև եթե կազմակերպվեր, արդեն չեն կարող անհատները այս, որոնք ծառայում են գաղտնի ծառայություններում, կբռնվեն, դրա համար նրանք պիտի լինեն բազմաթիվ եւ մեկը մյուսից խաբար չլինեն, թե ով ումա գրում իր տպավորությունները, այսպես է իրադրությունը, դրա համար երբ որ ասում ենք միավորվեք, այդ միավորման մեջ ինչ ա դուս գալի, կտրում փակում ես այդ ամբողջ գաղտնի ծառայությունների ագենտուրայի ճանապարհը, ահա թե ինչ ա դուրս գալի միավորումը, որ ասում ենք սփյուրք միավորվի դու, եւ իշխանությունները պիտի հասկանան, որ այս ագենտուրայի, այս գործակալության ճանապարհները պիտի փակվի սփյուրքը միավորելով, եւ Ռոբերտ Քոչյանը ասել որ ընդհանրապես պիտի հասկանան, որ գնացեք միավորվեք, դրանով Հայաստանը սփյուրքյան
գործակալների հետևի դռներից կփակվեր։ Կմնար իր ճակատում ԵՀԿ-ը, ՄԱԿ-ը, արտաքին հարաբերությունները։ Թիկունքի դռները կփակվեին եւ ինքը կունենար դրսի դարպասները մենակ։ Իսկ հիմա ինչա դուրս գալիս։ Հայրենասիրության, եսիմինչի բանի տակ Հայաստան են թափանցում նրանք, որոնք ոչ մի երկիր չեն կարա թափանցեն այդպես ազատ։ Ձերտներին բրատիջոր տրոշակներ, տրաֆարետներ, մենք կսիրենք մեր հայրենիքը։ Մենք կապրինք անոր ապագայով։ Մենք յանքներնից կուտանք։ Մենք հետևներ մի հատ եկա կենսագրություն կա։ Արևմտյան Հայաստան կորցրած ծնողներ, անապատներ։ Դե գնա, բայց ինչ դարան որդիները, ով ա քննել։ Ինչ ա դարան Լիպարիտյանը, ով ա քննել։ Հայրենադարձ երեխեք են, ինչ ա եղել որ։ Հա, բայց չի տեսնում եք ինչ ա կատարվում։ Այս իրադրության մեջ Հայաստանում մենք բոլորս հենց տենք կոչ անում։ Պիտի շինենք մի հատ բռունցք, որը գլուխ ունի նաև։ Այսինքն գլուխը կմտածի, բռունցքը կասի, ընդհատի այդ ելույթը, մարշ ստեից։ Որտե՞ս ես կնստի, ես կնայի, թե ինչ ասում, բան, տապակվի բան, մարշ ստեից, ասի կանգնիլը, ոնց որ ես եմ մեկ-մեկ շրխ կանջարդում եմ, չէ, մարշ, կետակ, կձևակերպեք և մշակութային, և կուսակցական, և կրոնական, կկակ իրեք հատ ներկայացիչ, մի հատ հասարակական, մի հատ կուսակցական, մի հատ կրոնական։ Սփյուռքին այսպես ենք ճանաչում ամեն երկրից, Ֆրանսիայից, Ամերիկայից եւ այլն։ Երբ որ այս գործողությունները կանեք, գկաք մեզ կասելու, թե գյուղական ուժերը զորաշարժի ենթարկենք, թե ինչ անենք քաղաքային ուժերից հետո։ Եթե ես այս գրությունը մինչև վերջ կարդամ, պիտի, բայց մի քիչ կարդամ, լտենամ ինչ ասեմ։ 20-րդ դարասկզբին մեր առաջին հանրապետությունը հազիվ 2-2.5 տարիների կյանք մը ունեցավ։ Այո, դաժան էին քաղաքական ու պատմական պայմանները, և գուցե կարելի չէր ավելի լուսալ, հուսալ կամ ակնկալել, բայց նվազ դաժան չեն այսօրվան շրջանային թե համաշխարհային քաղաքական պայմանները, և սակայն մեր անկախ հանրապետությունը արդեն կերտած է 15 տարվան իր պատմությունը։ Հետևաբար տեղմը բանմը ճիշտ ընթացած է, և ոչ միայն այդքան, այլ հազար տարվան կորուստերեն ետ շրջված է պատմության անիվը, Արցախի ազատագրումով և վերջապես հայրենի հողակտորմը խլված է թուրքին դարավոր բռնատիրություն են։ Պետք է պատմական գնահատումներ տալ այս երևույթներին։ Անկախության հետ մեր ժողովուրդը շահեցավ նաև խոսքի, խղճի և գաղափարի ազատությունը։ Սակայն այսօր որքան իմաստուն կերպով կօգտագործենք շահված այս պարագաները խղճի, ազատության չարաշահումով, օտար, դիտավորյալ, ծրագրյալ աղատները գործուղված են հատուկ կենտրոնները խախտելու մեր ավանդական դարավոր հավատամքի սյուները և փուլ բերելու հայաստանյաց առաքելական եկեղեցին։ Էլի կանգնի, ախ դու հատուկ կենտրոնների տեղն էլ գիտես, անունը տուր, որտեղից են գալի, ոնց են գալի, ով ա գալի, որ հայնա ջոյն անում դրանց, ես իրա բաժինը ցակցնում այն մյուսին տեղնա ծախում, աղանդավորները գալիս են, ում ձերով են գալի, կարողա ճապոներ են խոսելով են գալի, հայա չէ գլխից են գած գալի, քրքրում հետպես տենվես արտասահմանյան մի հատ բուն ես մտնում, ես հայն էլ հայրենասիրությամբ եկել ա ազատության և Քրիստոսի խոսքերով, դես ասում ա, բայց չի ասում որտեղ ա, ընդհանուր խոսքեր, օքեյ, առաքելական հայ եկեղեցին տեսնում եք ինչ վիճակի մեջ ա, ինչ ողբալի վիճակի մեջ ա, սաղս նստած մտածում են, Քրիստոս եղել ա, չի եղել, եթե լավ չի եղել ա, հրեաներն են սարքել, բարա, բայց խեն սարքել, բան չենք մեր երկերի մեջ պատարակների, բան ենք ասում Երուսաղեմ, անընդհատ փառք ենք տալի Երուսաղեմին, լավ ոչինչ, Քրիստոսը հրեան, լավ ոչինչ, Գրիգոր Լուսավորչը քանդեց Հայաստան,
Տրթատը լավ սպորտսմեն էր, թեղի հազն էր, հայ ժողովրդի գլուխը շիլա շփոթա, որ մեկին ասես, հիմա մեկին խոսացնես, կարդարացնի, որ քրիստոնեությունը մեզ փրկեց, շատ լավ, այն մույսը կարդարացնի, քրիստոնեությունը մեզ կործանեց, շատ լավ, այն մույսը հին կրոնները պիտի ընդառնեն, շատ լավ, բոլորը ճիշտ են, եւ չի հաշվարկվում, թե բայց հիմա ինչ պիտի անենք, ասած պիտի խոսանք, մեկը պիտի գասի Գրիգոր Լուսավորիչը քանդել հլալ երկնային քարը եկավ կպավ մեր Հայաստանին, ես Գրիգոր Լուսավորիչը, հիմա ինչ անենք, լավ, աստծո պատիժ համարենք, թե ինչ անենք, օքեյ, ստեղծվեց Քրիստոսը, գանձերը մշտ, հետո ինչ անենք, պիտի գետինը փորենք, նոր մշակույթները գտնենք, մեր գործ պիտի անենք, պիտի վերքերը բուժենք, Գրիգոր Լուսավորիչին էլ պիտի կամաց հասկացնենք, որ ինչպես Լենինին հրապարակից վերցրեցին, կամաց կամաց դու հեռացի, քո տեղը զիջի Քրիստոսին, որը եկավ, մենք ընդունեցինք, ուրեմն մենք քրիստոնյա ենք մնում, հայ քրիստոնյա ենք մնում, այնպես ինչպես Պարքև Սրբազանն է մնացել Ղարաբաղում, նա մի քիչ էլ որ դաստիրակես, որ ասես Քրիստոսը Աստծու որդին է, Աստված տիեզերականը, նա եկավ, որպեսզի հային բերի, ես, պրծած ենք, ազատագրված ենք, այս պատմությունը վերանում է, ինչպես Լենինի պատմությունն է վերանում, բայց մենք Լենինից, կոմունիզմից, մեր հետ մի բան բերեցինք, չէ, հիմա մեզ սաղ ավիրենք նորից, գլխով որ մտածենք չենք անի, ոչ վանքերը պիտի ավիրվի, ոչ բան, բայց պիտի մտցվի նոր ձև, կրոնքի, հավատի, Քրիստոսը մնում է, հայն էլ է մնում, մորը մի քիչ մեկուս անցնում ենք մորը, որտեղ մենք ասում ենք, որ լաբորատորիայի ծնունդ է ինքը, ոչ թե ինչ-որ սեռական հարաբերությունների, որտեղ ինքը ոգի է, որը հակավ նյութական աշխարի ատոմները և մտավ խոսելու մարդկության ապագայի մասին, այդ մենք ենք ասում, մենք, հենց ենք հայերս, և մեզ հետաքրքրի թե նա հերը ով է, մերը ով է, մենք գիտենք, որ Աստված ամեն մի ֆորմայի մեջ կարա տեղավորվի, և այլն, հիմա այս բոլոր հարցերը տեսեք, գալիս կիզակերպվում է մի կերպ, մենք անընդհատ պիտի մտածենք, անընդհատ, ես մի քիչ թողնում ես, հայտնվում է կազմակերպության գործակալ, աղանդի գործակալ, անտարբերությունը, և այլն, դրությունը այսպես է, ուրեմն հանգստից հետո գնանք, ես փորձեմ Լևոնին զանգել. Ռադանտոր գիշերին միացի տեսա, վերակեր եսիք տես կոմ ես նրամնտա, այն անուշիկ բույրովի մոտ ինգեր է, հեմ որ սրան սիրեցի ես էր դիմազա։ Եկեք Պուսին Նիսան դիմեցեք ինձ Դավիթ Հարապետյանին։ Համեցեք Պուսին Նիսան, դիմեցեք ինձ Էդին Ժակետին։ Համեցեք Պուսին Նիսան, դիմեցեք Էդմոն Բաղդասարյանին։ Համեցեք Պուսին Նիսան, դիմեցեք ինձ Էդնա Քյորքովին։ Համեցեք Պուսին Նիսան, իմենանում ես Քրիստոֆոր Քասանդրյանը։ Բարև հեռուստացրագիրը ներկայացնում է Հոբելյանական համերգ նվիրված զգուշանական երգի մեծ վարպետ Վաղարշակ Սահակյանի ծննդյան 100-ամյակին, մասնակցությամբ երգչի զավակներ Նունե Ավետիսյանի և Համբարձում Սահակյանի, մենակատարներ Ֆլորա Մարտիրոսյան, Ռազմիկ Մանսուրյան, Հերմինե Ամիրյան, Արմեն Հովանիսյան, Ցալբի Մայլյան, Կարեն Ավետիսյան, Էռնա Համբարձումյան, Աշոտ Աբովյան, երաժշտական մասի ղեկավար Միքայել Ավետիսյան, գեղարվեստական ղեկավար Սողոմոն Ավետիսյան։ Համերգը տեղի կունենա նոյեմբերի 5-ին երեկոյան ժամը 7-ին Ալեքս թատրոնում։ Ապահովեք ձեր ներկայությունը այս բացառիկ հանդիսությունը։ Սուցյանը, համերգի գլխավոր հովանավոր Հայ Ավտո։ Man, okay, with some Korean barbecue. Burritos are
Shish kebabs. Relax, I got just the place. California Dreaming, restaurant specializing in Armenian, American, and Mexican food. Open 7 days a week from 6 a.m. to 8 p.m. We also provide full service catering. Աբաց երախոս, հա, ես արդեն ուղիղ եթեր եմ։ Oh, hang up and try again. Okay, լավ, ուրեմն ես արդեն գործեցի կներեք իհարկե եւ չկար, ստացվեց միանալը, այսինքն չվերցեցին միտեղը ուրիշ են գալ։ Շարունակենք մեր հաղորդումը։ Ես մի հատ ես կարդացի Երվանդ Ազատյանի խոսքը, Երվանդ Ազատյանի խոսքը։ Շատ երկար է։ Երևի 20 րոպե խոսել է այս մարդը, կարդացել է, կես ժամ էլ է կարդացել։ Այսինքն կես ժամ տրամադրված է մի մարդու եղե այդտեղ։ Հիմնականում արտարծվեց, ես արանքում էլ կարդում էի, ամբողջը դիրեկտիվներ են, օդի մեջ նետած խոսքեր, անիմաստ արտահայտություններ, ուրիշ ոչ մի բան չկա։ Այսինքն նրան նույնիսկ հարց չի տրվել, որ եթե դուք ռամկավար եք Թեկյան մշակույթ, ռամկավար ազատական կուսակցությունը ինչի բաժանվեց երկու մասի, թերթակռիվ եղավ, ես էլ չի տրված։ Այսինքն հլը հերիք չի, որ անցած տարիներին, ասենք 90-ական թվերին, նորագույն դաշնակցություն առաջացավ, չէ՞։ Դաշնակցության նորագույն շարժում, այսինքն դաշնակցությունը էլի բաժանվեց մասերի, բայց այն ինչ որ ուզում էինք, այսինքն Սփյուռքում հասնել կուսակցա քաղաքակրոնական միասնություն, հանկարծ 90-ական թվերի կեսերին սա այնպիսի արագությամբ նոր թափ ստացավ, բաժանում հենց կուսակցությունները մի քանի հատ, այդպես եղավ դաշնակցության հետ, եղավ հնչակցության հետ, եղավ ռամկավար ազատական շարժման հետ, այսինքն առաջացան 6 բեկոր, չեք հիշում, 6 բեկոր առաջացավ, այսինքն եթե հանկարծ նրանք, որոնք այս կուսակցությունների թելերը պահում են իրանց ամուր ձեռքերում, ներքին չակերտավոր դավադրությամբ, ասենք, չներքին չակերտավոր դավադրությամբ, այսինքն կուսակցության գլուխը եւ մարմինը հանկարծ իրար հետ հակադրվեին եւ առաջանար միասնության գաղափարը Հայաստանի ենթակայությամբ, այդ ժամանակ կուսակցությունները եւ արտասահմանյան այս ագենտուրան ձեռքից կգնային, որտեւ ասենք հայրենիքի կարոտը, ձգտումը, համահայկականությունը, բանը իր ոգով եւ շնչով կավիրեր Սփյուռքյան այս կառույցները եւ գբերեր, կսարքեր մի մարմին համահայկական, այս վտանգը, որը զգում էին արտասահմանյան թելախաղացները, կասեցնելու համար անմիջապես տեղերում Սփյուռքում կուսակցությունները բաժանեցին երկու մասի, որ այդպիսի բան տեղի չունենա, այսինքն հակասությունները կրկնապատկեցին ներսում եւ դրսում, միջ ավանդական կուսակցության հակասությունները վերածվեցին ներկուսակցական հակասությունների, եւ այս քայլը պահեցին, ասենք դաշնակցությունը բաժանվեց, այստեղ երկու մասի առաջացավ դաշնակցության նորագույն շարժում, ովքեր էին կազմակերպիչները դուք գիտեք, նրանք այսօր պարզապես խոսում են ձեզ հետ, վստահ լինելով ձեր հավային հիշողության վրա, որ դուք իրանց չեք ճանաչում, չեք հիշում, բայց 98 թվին, երբ որ արդեն իշխանությունը անցավ, որովհետև այդ ամենը կառավարվում էր ՀՀՇ-ի կանալով, կուսակցությունների երկպառակումը Սփյուռքում, այստեղից չէր, գնում էր Հայաստան Լևոնյան իշխանությունների կոմիսիայում, նա մի հարվածով եւ դաշնակցությունը բաժանեց երկու մասի, մի հարվածով բաժանեց հնչակցությունը երկու մասի, ռամկավարներն իրենց իրենց բաժանվեցին ազդեցությունների տակ, համակրությունների դաշտում, թե ով է հարվածել, դա չգիտեմ, բայց որ Լևոն Տեր-Պետրոսյանի իշխանությունները դաշնակցությունը եւ հնչակյան կուսակցությունը Սփյուռքում կրկնապատկեցին եւ հակադրեցին, դա փաստ էր,
դա գալիս էր ինչից որ ասեցի եւ այս բոլորը վերջացավ 98 թվականին երբ որ իշխանությունը ծերացավ ստյուրքը մի կարևոր ստյուրքում մի կարևոր բան տեղ ունեցավ որը ոչ ոք չնկատեց վերացավ հնչակյան կուսակցության պարակտված թևը վերացավ դաշնակցության պարակտված թևը որը կոչվում է դաշնակցության նորագույն շարժում Նորից մնացին երեք ավանդական կուսակցությունները, մի թեթև ռամկավարները ներքին խոհանոցի վրա տարաձայնություններ, հետո ձայնները կտրեցին։ Հիմա 15 տարի հետո, երբ որ դա պետք է արվեր, այս կետից շարժվեինք այս ավանդական կուսակցությունների գաղափարախոսությունների, մենք 15 տարի հետո նորից սկզբնակետի վրա հայտնվեցինք։ Նորից գնացել են տեսեք ընդ ինչ ելույթներ են ունենում, սկզբից ջնջենք, սկզբից գործենք։ Եվ հիմա միայն մի հակասություն կա։ Ասենք, ոչ թե կուսակցությունների մեջ հակասություններ կան իրար բամբասում են, այդպիսի բան չկա։ Հիմա ասում են, դուք մեր գործերին չեք խառնվում, մենք ձեր գործերին չենք խառնվում։ Միած սենց թերքաշողները այսպես են ասում, իրար չենք տեսնում, իրար չենք հայհոյում, չենք տեսնում, չկանք, երբ որ իրար հայհոյում ենք, վրաս ժողովրդը պիտի միանաք, իսկ որ չենք տեսնում, ասում են, դե ամեն մարդ իրա գործն անում էլի։ Փափուկ ձև են գտել։ Շատ լավ, այս ձևն էլ թոմնա, ասենք, բայց Հայաստանի գյուղատնտեսության զարգացման մեջ օրակարգ են դրել, հաջողացրել, ուզում էին ուղագրություն օրակարգ մտցնեին, որ ասեցի առաջ օր հետո պարզեցի, որ պարզապես առաջարկությունը նա ուղագրությունը փոխեն։ Կարծասայ առաջիկայի ընտրությունների ժամանակ մենք ուրիշ ճանապարհ չունենք։ Ստյուրքը հայերի ոտքերի տակ փափուկ ամորֆ մի հատ վիճակ է։ Ոչ ղեկավարություն կա, ոչ կառավարություն կա, ոչ մի բան չկա։ Ընդհակառակը, եթե այս բոլորը չլեր, ավելի լավ, մեջից ինչ որ մի բան դուրս կգար, մի խելագար, մի բան կկազմակերպեր, բայց քանի որ սա կա, սա բարձր դնում, որ մնա, բացի դրանից ուրիշ հարցեր են առաջանում։ Հիմա Հայաստանը իշխանություններ եւ հայ ժողովուրդը Հայաստանը միշտ գտնվել է ծուղակի մեջ, ծուղակի մեջ է միշտ ինքը։ Բայց գիտեք ինչ ձև են խեղդում։ Խեղդում թողում են, միջով շուրա գալի ով արեց, ասում են, չէ, տզեն խաղում Հայաստանի հետ։ Խփում են երեսին, ասում են, ով խփեց, ասում են, չիմացա։ Բայց որ հայերը դուրս կգան այս ծուղակից, դրանում վստահ ենք, որովհետեւ Հիմա արդեն իշխանությունները այլ լեզվով են խոսում, այլ ձևով են մտածում։ Ճիշտ է, գիծը թեքվեց։ Այսինքն Հայաստանի Հանրապետության անկախության ժամանակ պետք է մենք սենց գնայինք, գնացինք մեզ տարան սենց։ Սոցիալական հարցերի, տնտեսական հարցերի եւ այլնի եւ այլն այս ամենը մեզ պարտադրեցին ձևը։ Տնտեսավարման ձևը, սահմանադրությունը, սա բոլորը դրսից բերված, պարտադրված, իրենց ագենտուրան, դեպուտատներով ստեղծված, ՀՀՇ-ով, բանով, ազգային շարժումների տակ, խապկանքների տակ սարքած մի մարդկային խումբ էր, որը մեզ տարավ էս ճանապարով, ինչպես Գրիգոր Լուսավորիչը, բայց տարավ արդեն, հիմա դրա համար ասում ենք, ՀՀՇ-ն մեզ տարավ էս ճանապարով, ճանապարի վրա մտածում ենք, ի՞նչ անենք, գնացքը քշում են ՀՀՇ-ի հետ կապ ունեցող ինչ-որ մարդիկ, բայց գնում ենք հետադարձ ճանապարհ չկա։ Հետադարձ ճանապարհ չկա։ Մենք չենք կարող տնտեսության հիմնական օրենքները փոխել, սեփականաշնորհման ինչ-որ արդեն արած գործերը։ Մեզ միայն հեղափոխություն են պարտադրում։ Հեղափոխությունն էլ մենք չենք ուզում։ Այս դրությունից դուրս գալ հետևան, ասում եմ, մենք բերեցինք ձեզ այստեղ, որ հետո դուք հեղափոխություն անեք, շրջեք գնացքը, քանդեք, ասում եմ, հասկացա, բայց հետո դե ասում եմ, դե բայց այտես չէիք ուզում, այտես ավելի լավ չէր, ձեր սիրտը կհովանա, ասես, պետք է մտածես, պետք է դիմանաս այս խոսակցությունին, ասես, ոչ, չենք ուզում հեղափոխություն, թեկուզ գնում ենք այս ճանապարհին, այս ճանապարհով, որը դուք եք մեզ տարել, բայց այս ճանապարհը մենք այնպիսին կդարձնենք, որ դուք էլ գտակ մեր հետևից, որովհետև մենք հայ ենք, այսինքն ձեր այս անհույս, քարքարոտ, անհեռատես, ապագան, այս ձևը կառավարման, այս
պետությունների, որ դուք վարում եք, մենք կհայկականացնենք եւ կտեսնենք թե ինչ կլինի։ Չնայած մենք մտանք ձեր ճանապարհը սխալ, մենք ունեինք մեր ճանապարհը, դուք մեզ չթողեցիք, բայց մենք ձեր ճանապարհը կփոխենք եւ ձեր աչքերը բաց կմնա։ Հենց այս լեզվով պիտի, բայց մենք հեղափոխություն չենք անի, բայց ձեր դրտմամբ այսպիսի բաներ չենք խոսի։ Մենք կհասկանանք, որ ուժեղ հայկական պետությունը կամ ազդիվ հայը, հայը վերջը վերջո հենց հատկություններ ունի, որ քեֆը դա, որը ինքնազոհը, թակավորականը, աստվածայինը, կգտնենք դրանց, դրանք մեզնից չեն փախչի և կդնենք կառավարության մեջ, և դրանք կաշխատեն այնտեղ այդ մեխանիզմները, և ձեր ճանապարհը, որով մենք գնում ենք, կտեսնենք, որ մեր գնացքը ուր կգնա ձեր ճանապարհով։ Եվ այս մեր խնդիրն է, մեր միջից գտնել հայերին իսկական, որոնք նյութական չեն, չեն տարվում կուտակումներով, ինչպես արարիչները, այդպիսի բան չունեն, նրանք արարում են և ստեղծում հայերի մեջ լիքն այդպիսին, որոնք կարճած են իրենց հողից, իրենց գաղափարը հրաշալի է, համամարդկային է գաղափարը, ես մարդկանց գտնենք, փրկված ենք, չգտնենք, էլի կգնանք այդ ճանապարհով, մինչև ավելի տրորվի մեր անիվները, մինչև մենք չլուծենք այս հարցը, դեմագոգներին, խապեպաներին, այսպես, որոնք, որոնք ճանաչում եք, և նրանք, որոնք որ հետո պիտի գան, որոնք որ ազնիվ են, նկրտումներ չունեն, իրենց կյանքը կտան, իրենց վերջի դրամը կտան մեկին, երբ որ գաղտնի կշրջեն բնակցության մեջ առանց թիկնապահներու, ինչպես արաբական խալիֆները, թե տենան ինչ է խոսում ժողովուրդը, ոնց է ապրում ժողովուրդը, եւ ես մեր հայ խալիֆները, երբ որ այսպիսի իմաստություն ձեռք կբերեն, որ հասկանան, թե ոնց պիտի բուժեն ժողովուրդը, մենք այդ ժամանակ կփրկվենք, այլապես ուրիշ ճանապարհ չկա։ Այլապես եթե Ռոբերտ Քոչարյանը 8 տարի առաջ ոչինչ չուներ, այսօր ասենք մի քանի միլիոնի կարողություն ունի, հաջորդ իշխանավորը, մենք արդեն վստահ ենք, որ նա էլ, նրանք էլ չեն ուտելու, սես բաներ կսկսվի, ես նրանց հանես, բա ումը դնես, նրանք արդեն կշտացել են, գալույա նոր սովածը, արդեն տեսեք մեզ ուր են տա, հայ ժողովուրդը գայլի ձագեր են, պիտի իրանց ղեկավարները գան, ուտեն անպայման, ես մենք էլ չենք, մենք ինքնազրկող ենք, չէ, մենք մերը տվող ենք, չէ, մենք վերջը վերջո քրիստոնյա ենք, չէ, դրա համար քրիստոնյականը չենք թողնում, եթե քրիստոնյականը թողնենք, ասենք կպնենք այն գիծը, որը քանդել ենք, մենք մեծ հոգևոր արժեք կկործնենք, այս կկործնենք, որտեղ քրիստոսը մեր համար ագրել, մի ձեռը որ մի դավություն անում ես, մեկը չի մանա, տուր արա, արա, լավ բաներ արա, գանձերդ գիտի երկնքում, աստված ընդեք կա, լավ, լավ բաներ կա քրիստոնեության մեջ, հնեց հրաշալի բաներ, որ հենց հային է հատուկ, հայից քրիստոնյա էլ մարդ չկա, քրիստոսն էլ հայ է, եթե հայ չներ, խաչի վրա չէին անի, չէ, կդնեին սինագոգի ղեկավար, ուրեմն էս մարդ էդ մարդը չէր, որին որ պատժեցին իրանց համար, դրա համար մերն է, մնացածը զգացմունքը, լաց, այրու, խաչ, բան, դրանք կարիք չկա, վերջ-վերջի հոգին անմահ, մենք գիտենք ինչի մասին ենք խոսում, մնացածը սա է, և ես զինված ժողովուրդը ես գաղափարախոսության, եթե կգնա իրանց գծած սխալ ճանապարով, բայց քանի որ սխալ ճանապարը նաև գտնում է աշխարհի երկրագնդի վրա, նորից ճանապարհ, ինչ կարևոր է, ծառեր կտնկենք այդ ճանապարհի եզրերին, կբարելավենք այդ բանը, ինչ անենք, որ իրանք այս ճանապարհն են ընտրել, որը մեզ հոգեհարազատ չի, բայց ոչինչ, մենք այս ճանապարհն էլ այգեստան կդարձնենք, կապիտալիզմի ճանապարհը, մենք կսովորացնենք, որ մարդը մարդու հետ, հայը հայի հետ, այն ինչ որ դուք ասում եք, չէ, տեղ չեք ասնում, եղբայր է քրիստոնեաբար, և նա իր պատառը կկիսի, դա չի շահագործի, չի հափշտակի, ընդհակառակը իր հոգին կզոհի մարդու համար, մենք այս ճանապարհի վրա այս պիտի զարգացնենք, չնայած սկիզբը կապիտալիզմ էր, հողերի
հապշտակում, արդյունաբերության քայքայում ես ալան թալան էր սկզբից, սա մարդկության նախամարդու սկիզբն էր, բայց մենք պիտի գնանք այդ տաժանին ճանապարով, որ մեզ համար գծեցին, եւ մենք պիտի հասնենք քաղաքակրթությանը, հայկական աշխարհի ամենալավ տեսակը, եւ դա մենք կանենք, իսկ մինչ այդ ճանապարհին բոլոր բաները պիտի գցես անպետք առարկաները, ու ով պիտի քշի նավը կամ գնացքը, մեր ընտրյալ ամենաբարեպաշտ, ամենաբարի, ամենաքաջ, ամենահամարձակ, ամենաազնիվ, ամենաարդարադատ, ամենաքչակեր եւ հայը, գտնենք դրան, ուրիշ ձեղ չկա։ Միացնում եմ ձեզ, 10 րոպե ունեմ, համեցեք, լսում ենք, բա։ Ստեփան։ Հա, լսում եմ ձեզ։ Ինչ եք լսում, թե նրան։ Ձեզ, դուք գծի վրա եք։ Ստեփան։ Ե, հա, լսում եմ, ասեք, խոսեք։ Ոչ, խոսքեք սարդականքում ա։ Մի քիչ հեռու գնացեք, մեզ ես լավ էի լսում, հեռուստատեսությունից հեռու գնացեք, որտեղ… Հեռու ա։ Համեցեք։ Դե լավ, Ստեփան, բարի լույս ձեզ։ Բարի ձեզ։ Ես ուղղակի մնում եմ զարմացած ձեզանից, ձեր խոսքից, ձեր բարապաշարից, ամբողջ մարմինս փշաքաղում ա, ոչ ես ձեզ լսում եմ, ես անկեղծ եմ ասում դա, ես իմ կես ուժերով եմ ձեզ հետ խոսում, մեկ-մեկ մեր հայրենակիցները, որ մտնում են էթեր, բոլորն էլ դարդ ու ցավ ունեն, ես միայն մի խոսք եմ ձեզ ասում, խնդրում եմ միգուցե դուք այդ հարցը դնեք, միայն դուք այդ հարցը դրեք, ես կարճ եմ կտրում, մի բան ասեմ, ես վերջերս եղա Երևանում, ինձ ասեցի մի հատ լավ եկեղեցի են կառուցել, գնանք այդ եկեղեցին տեսնանք, ես ձեզ անկեղծ եմ, գնաց ես այդ եկեղեցին տեսա, տեսնում եմ մի հատ քահանա, մոմերը հանք թնելով գալիս է, իսկ դուրսը 90 տարեկանից մինչև 7 տարեկան, 5 տարեկան երեխան ձերքը մեկնած ողորմություն ա խնդրում. Ես չունեի այդ հնարավորություններ. Մի դոլար բաժանելով եկա, վերջովը եկա մի հատ հացակոծին, ասեցին դու գիտես ես 5, ես մի դոլարը 5 հատ հացա, նա ինձ համբերեց, ես չհամբերեց. Գիտես ինչ եմ ուզում ասեմ սրանով, չի լինի, ասեցի ինչ ես եկեղեցին կառուցել, ասում են 10 միլիոն, չի լինի 10 միլիոնով, թանգատին Ստեփան կառուցեն, փորձարաններ որ գնան այդ հասակով կնոջ տղան աշխատի, այդ երեխայի հայրն աշխատի, եղբայրն աշխատի, գույնը, այդ եկեղեցինները, ումն է այդքան պետքը, արդեն ես վերջացնում եմ իմ խոսքը թանգատինս, գիտեք ինչ, միայն մի խոսք է ասել, աշուղ ջիվանը, Ջիվանի խոսք նա երկչի, նա փիլիսոփայությունը, որբեր են պահում, խելքի ասեցեք, 7 եկեղեցի են կառուցել, ամենափոքր ժամի մեջ էլ մեծ պատարակ կարելի ավել, այս եկեղեցիները թանգակին Ստեփան, դուք որ խոսում եք, ժողովրդի սրտից եք խոսում, ճիշտ եք խոսում, հարցը ճիշտ եք դուք, բայց այս եկեղեցիները, ումնապես, որ դի մի նախկած քար են տեսում, բնեն միլիոններ են տալ եկեղեցի են կառուցում, եկեղեցիներ շատ ունենք, փոքր ժամի մեծ պատարակ կարելի ավել, գործարաններ կառուցել, որ աշխատեն մեր ժողովրդը, այսպես մեր ժողովրդը, որ մտնում են այդ ճիշտ են խոսում, տանջվում են նրանց տղաները, երեխաները, նամուսինները, ես սրանով վերջացրեցի… Շնորհակալություն, ես կմայտնաբանեմ այդ ձեզ… Ելույթը, որ դուք շատ ճիշտ եք դնում հարցը, բայց չեմ դնում, որ եկեղեցին է, շնորհակալություն, ուրեմն նայեք, եկեղեցական գործը, ինչպես բիզնես գործը, տնտեսությունը եւ այլն, դրանք խնդիրներ են, որը մարդը կատարում է, պատկերացրեք, ուզում եք մի հատ գործ սկսել, մի գործ սկսել, այդ գործի մեջ տեխնոլոգիաներ կան, չէ, այսինքն տարբեր հատկություններ ունեցող մեքենաներ, դուք բաշխում եք այդ գործը, որ ասենք այս խմորը գունդ սարքող մեքենան անելուց հետո պետքա 10 սրան, հետո սա պիտի գնա, ասենք լավաշ է կարտադրում, ու հանկարծ պատկերացրեք ձեր ղեկավարությունը, որ լավաշ է սարքելու, ասում է այս գունդ գլորող մեքենան շատ է դուրս գալի, սրանից մի 10 հատ առնենք, արա ասում է ինչի՞ դա պետք, ասում է թե ախր շատ լավ է, հետո գունդ կգլորենք, գունդ կծախենք, ու քուք սարքած տեխնոլոգիական գիծը խախտվում է, ինքը անում է իր գործը, ես հիվանդ է, որտեղ ինչքան փշահույթ ենք ստանում
դանում գունդա սարկում։ Ասում ես ընկեր, այս գունդ սարկող մեքենան մեզ պետք չի այսքան շատ։ Որովհետև ասենք հասկանալիա պետք է հաշվարկի մեջ լինի։ Հիմա այս հարցը ասենք քրիստոնյա ենք, շատ լավ գունդ սիրող եք։ Ասում ես մի հատ մեր բաղջեն եկեղեցի չսարկեմ, հասարկեմ, ինչ պետք է անեմ ուրեմն, եթե հարստանամ կամ մեր բաղջեն մի հատ եկեղեցի սա։ Ինչ լավ նպատակ, մի հատ գունդ սարկող մեքենա։ Նայում ես այնպես արդեն իր տարածքում է մի հատ եկեղեցի սարկում։ Արդեն կրոնական գործիչները ամեն տեղ են սարկում։ Այսինքն այս գործը կապիտալի ես դրումը, որ ասում ես հեսի քեզ ինչ ա տալու, երբ որ մի բան ես անում։ Դե չի տալու, բայց կառնի ժողովրդի ձեռից։ Այս ժողովուրդը որդից ունենա։ Դե ասում ա սփյուրքը կոգնի։ Բայց սփյուրքը ինչ պետք ա, դե կարևոր չի։ Եվ ստես ա ոտը կովդ կատ չի տալի, դու անընդհատ մեքենա ես առնում նորագույն վակումային հարմարակներով մինչ, այսպես ըտես չի, կովը պիտի աճացնես, հետո տենաս ինչ ա, հետո ձեռով պիտի կտես, հետո տենաս չես հասցնում նոր դնես, դու պիտի ասես հայ քրիստոնյա եկեղեցի, պիտի քու ժողովրդին հլը ասես, մենք հայտարարում ենք Քրիստոսի անունով շինարարությունը արգելվում ա եկեղեցիների, բոլոր նյութերը դրվում են գյուղատնտեսության մեջ, ոչ որ նստել են ստեղ, բոլոր սփյուրքով բանով առնում են գյուղատեսական մեքենաներ, զարկ են տալի նորագույն տեխնոլոգիաներին, ջուրը սարկում են պետության հետ հարաբերություն, գործ եմ ասում, դրանց հետո ասում են հենց որ դա վերջացան դուք լավ կապրեք, չէ՞, հա ճիշտ է, դավայ սկսենք, ապրում ենք, ապրում լավ ակուտակումներ կամ, հիմա ինչ եք ասում, մի միատ եկեղեցի չսարկենք, հետևներ մաղալ դնենք, որ հարսանիքները ստանեն, ժողովուրդ ասում ուրա սարկենք, բա ո՞նց, ո՞նց չսարկես, ավելորդ ունենք, չէ՞, հիմա այս ձևը չկա, հիմա ուրիշ բան ա ստացվում, որպեսզի ժողովուրդը հանգած բարեկեցության մեջ կապիտալ չլի, ձեռքից կապիտալը պիտի հավաքես, ո՞նց հավաքես, ասում ես հիմա սայքոլոգիկլի կհավաքեն Քրիստոսի անունով, Քրիստոսի պաշտամունքով եւ Աստծու, հլա ասում ես բերեք հավաքեք, սա գալիս են վախեցած, որտեղ ասում որ մեռան դժող կան, դե արկայության աշիվ կա, հազար ունեն դալիս են, հավքում են ամեն ինչ, դե ասում ես եկեղեցին սա, այս մարդը թշնամական աշխատում, թե բարեկամական, հիմա մտածեք, ասում ինչ գործ ունի Գրիգոր Լուսավորի, ճիշտ գործ ունի Քրիստոսի եւ այլը, երկու ճանապարհ կար, որը ցույց տվեցի, որն է ճիշտը, որն է Աստվածը հաճո եւ Քրիստոսը հաճո, որ ասում ես չէ, հենց վաղը եթե եկեղեցին չսարկեցիր, դժողքի դռները բացում եմ, մի հատ լավ քեզ խաշլամա եմ անում, ապալ տապալ է, ինչ ունեք հանեք տվեք սարկեն, բայց Աստված չի ասի, չէ, Աստված կասի զավակներս հիմա ձեր հարցերը լուծեք, փորի, տուալետի, ապրելու, քնելու, զարգանալու բան, մի հատ այդ երկրային արեք դի, Աստված կարող ասի չէ, պդի գակ, չի ասի, սատանայի գործ է այս գործ, հաստատ, որտեղ դու ասում ես Աստված, մենք էսի փողը, որ պդի ժամանակ, Աստված ես ժամանակ չունեմ եկեղեցի գալու, կներես, ասում որդիս հանգիստ ծառը տնք, այդ ցավը տանեմ, այդ ինչ ես խոսում, ասում ես Աստված գիտես ինչ ժամանակ չունեմ աղոտ կանելու, ասում ես մի մտածի, զավակս հողը տարի, գործը տարա, կարը տարա, մի նախադասությամբ փակում ես այդ, հետո ասում ես Աստված հիմա ամեն ինչը կա, մեռնեմ քո զորությանը, մեռնեմ քո զորությանը, ես բոլորը եղավ քո համբերությամբ եւ ես հասա դրան, հիմա ես գալիս եմ դեպի քո գիրկը, հայասմարինս դիմա թթի արախ խմենք, մեր Աստվածը Ղարաբաղյան դեզով, ու դու քեզ երջանիկ ես, այս սատանաները ինչ են անում մեջտեղը, Աստծո կրեդիտներն են շահագործում, այդքանը չենք հասկանում, այդքանը գիտակցությունը մեզ չի մտնում, որ գտնվում են ձեր եւ Աստծո միջով, չեն թողում Աստծո հետ խոսեք, իրենք իրենց վրա են վերցնում եւ ասում են Աստված ասեց հոգիդ կհանեմ, բայց Աստված այդպես բան չի ասում, ասում ես հա դա ինչ անեմ, ասում ես մտիս դե մտնում ես, էլ ինչ ասեց, ես միշտորթ են դարը եւ այլն, ապսոս ժամանակ չկա, լույսը վառվում է, բայց ես այդպես այդ կրուցը կզրուցեմ, վաղը կշարունակենք, ես կենթանի ձևերը մտածելու ձևերը հրաշալի են, մարդկային են, Աստվածային են, Աստծո ցավը տանեմ, ասում ես գիտես մի օր ինչ չանանգա ստացրեց երազով,
ասել ես ինչի չես մտնում եկեղեցի, ես ուխտը չես կատարես, որտեվ չեմ ուզում ասեմ, աստված մարդ ա է, տեսակ ինչ խոսք կա, մարդ ա, որը հասկանում ա մարդու հալից, էլ տեսակ ինչ լավ բաներ կա, ինչ պոեզիա, ինչ բան, այսօրվա մեր խոսակցությունը գնացել ես մի հատ ուղղությամբ, վերջաբանը հրաշալի էր գոլը, խնդրում եմ չփշակահավեք, որովհետև իմ խոսալու փշակահավը, որը բոլոր փշակահավողները պինտ գուակուսներ ակնեմ, որ մազերը չփշակահավը, նրա վաղը կհանդիպեք, վաղը հիշապտի ա, կարծեմ ես մարդիկ եմ հրավիրել, կտեսնեք թե ով ա, երևի ավակներ կլինեն, կարծես ասած հաճելի ա ձեզ հետ, ինձ էլ, ստեսություն ձեզ.